Գիտեք, ինչպես ֆիզիկական օրենքներ կան, որ ղեկավարում ու կառավարում են մեր կյանքը, այնպես էլ հոգևոր օրենք կան, որ կառավարում են ու որոշում մեր ներաշխարը։ Եվ շատ կարևոր է այդ հոգևոր օրենքների մասին իմանալն ու դրանք սովորելը։ Ուրեմն մի կարևոր հոգևոր օրենք կա՝ կյանքը սիրելու և լավ օրեր ապրելու մասին։ Ինչպես լավ ապրել այս կյանքը։ Նայեք, նույնիսկ եթե դուք քրիստոնյա չեք, ձեզ էլի անհրաժեշտ են այդ հոգևոր օրենքի հետևյալ երեք բաները՝ կյանքը սիրելու և լավ օրեր ապրելու համար։ Եթե ուզում եք լավ օրեր տեսնել, պետք է կյանքը սիրել, ասում է Պետրոս Առաքյալը։ Նա իր նամակներից մեկում խոսում է մի շատ կարևոր հոգևոր օրենքի մասին ու և հիշեցնում, ասելով. տեսեք, ով ուզում է կյանքը սիրել և լավ օրեր տեսնել, առաջին, թող լրեցնի իր լեզուն չար բաներ ասելուց, երկրորդ, թող հետ քաշվի չարից ու բարին անի, երրորդ, թող խաղաղություն փնտրի ու գնա նրա ետևից։ Սիրելի բարեկամներ, չարությունը, որ կուտակվում է մեր մեջ, անհետևանք չի կարող մնալ։ Ինչ-որ մի ձևով, ինչ-որ մի տեղից մեր կյանքից դուրս է գալու։ Օրինակ ասենք, եթե մարդը միշտ վատ բաներ է խոսում, վատ բաներ է ասում, վատ բաներ է բամբասում, այդ իր կյանքում մի ինչ-որ կերպ արտահայտվելու է։ Կամ այն մարդը, ով միշտ նախանձում է ուրիշներին և նեղվում ու տառապում դրանից, մի օր կարող է ինչ-որ ձևով դա իր մեջ արտահայտվի, չէ՞, ասենք մարդը կարող է այդ նախանձից այնքան բան լինի, որ հիվանդանա նույնիսկ։ Հետո էլ մարդ մտածում է, թե ինչու է տառապում, ինչու են վատ բաներ կատարվում իր հետ։ Պարզապես պետք է հեռու մնանք չար ու վատ բաներից և զսպենք մեր լեզուն։ Հիշենք այս կարևոր հոգևոր օրենքը. ով ուզում է կյանքը սիրել և լավ օրեր տեսնել, թող լրեցնի իր լեզուն չար բաներ ասելուց։ Պետրոս Առաքյալի առաջին նամակ, գլուխ 3, համար 10։ Եթե մենք այս բաները չենք անում, նշանակում է կյանքը չենք սիրում։ Հետևաբար լավ օրեր չենք կարող ապրել, այլ կլինեն ուրախ ու վատ օրեր, կլինի տառապանք և ուրախություն, թեև քրիստոնյայի կյանքում էլ միշտ կարող է լինել տառապանք, բայց դա արդեն ուրիշ տեսակի տառապանք է։ Ուրեմն, ով ուզում է կյանքը սիրել և լավ օրեր տեսնել, առաջին, թող լրեցնի իր լեզուն չար բաներ ասելուց։ Ես գիտեմ, որ սա դժվար է, բայց պետք է վարժեցնենք մենք ինքներս մեզ լրեցնել մեր լեզուն չար բաներ ասելուց։ Երկրորդ, թող հետ քաշվի չարից ու բարին անի։ Եվ երրորդ, թող խաղաղություն փնտրի ու գնա նրա ետևից։ Աստված ձեզ օրհնի, սիրելի բարեկամներ, և ուշ կարողություն տա այս երեք հոգևոր օրենքները պահելու, որպեսզի կարողանաք սիրել կյանքը և լավ օրեր ապրեք ձեր կյանքում։ Եվ եթե այս ձայնագրությունը ձեզ օգտակար եղավ, խնդրում եմ հետևեք այս էջին, բաժանորդագրվեք և ապա սեղմեք փոքրիկ զանգակի վրա, որպեսզի հաջորդ անգամ անմիջապես տեղեկացվեք նմանատիպ հոգևոր զրույցների մասին, երբ որ դրանք բեռնվեն այս YouTube-յան ալիքի վրա։ Աստված ձեզ օրհնի, բարի օրեր և օգնի, որ կարողանաք ամեն ինչում լրացնել լեզուն չար խոսքեր ասելուց, հետ քաշվել չարից ու բարի գործեր անել և խաղաղություն փնտրել ու գնալ խաղաղության ետևից։